Արցախը նոր նախարարներ ունի, Սերգեյ Ղազարյանը նշանակվել է արտաքին գործերի նախարար, Սրբուհի Արզումանյանը արդարադատության, Արմեն Մանգասարյանը սոցիալական զարգացման և միգրացիայի նախարար, իր պաշտոնում վերանշանակվել է քաղաքաշինության նախարար Արամ Սարգսյանը։ Չեմ ուզում ոչ մեկին շնորհավորեմ պաշտոնի, որտեղ դա շնորհակալություն եմ ուզում ասել, որ դուք համաձայնվել եք դառնաք այս իրավիճակում նախարարներ և վերցնեք ստանդեք ձեր վրա այդ պարտականությունները, որտեղ իսկապես շատ դուրս պարտականություն եք վերցնել ձեր վրա։ Վիճակն ավելի է բարդացել Միջանցքը, մնում է փակ, Ադրբեջանը թույլ չի տալիս նորոգել Հայաստանից Արցախ եկող միակ էլեկտրագիծը, այն անհասկանալի պայմաններում վթարվել է Բերձոր աղավնոհատվածում, որը թշնամու վերահսկողության տակ է։ Մենք ունենք խնդիրներ և սննդի հետ կապված, և դեղերի հետ կապված, և էլեկտրաէներգիայի հետ կապված հարցում։ Հարևան երկիրը ոչ թե մենակ չի թողում մեզ ոչ մի ձևով մենք ստանանք նորմալ սնունդ և մատակարարում։ Մենք ունենք հիմա իրավիճակ, որ 2-րդ օրնա չեն թողում մեզ, մենք գնանք տեսնենք ինչն է աղևութարը էլեկտրաէներգիայի ցանցում և վերականգնենք էլեկտրաէներգիայի մատակարարումը Հայաստանից։ Շրջափակման պայմաններում որոշ ձեռնարկություններ այլևս չեն կարողանում աշխատել, շատ մարդիկ արդեն զրկվել են աշխատանքից, պետնախարը դա գնահատում է Արցախը հայաթափելու քաղաքականություն։ Ստեղ պայքարում ենք, որ փորձում ենք պահպանել մեր յաունքը, ապրել մեր հողի վրա, մեր հայրենիքում, տենց ոչ մեր մեկին գտնում ճիշտ։ Օրվա երկրորդ կեսին պետնախարը գերատեսչություններում ներկայացրել է նորանշանակ նախարարներին Սերգեյ Ղազարյանին, առցանց արտգործնախարար Ղազարյանը դեռ Երևանում է։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, ժամը լրատվական